Asma aya tu usma Lenini asma yes var yekal meşeniz Lenini ile için ki Nikolay Takavir. Ne duğa peti mi kahiş kanka yese kanım li. Her er kuna ya her bir yakı. Gülen torunu karasın tüyün tine çalabağın. Kırılın el bana aç. Aya merhamar miştel şat tank marta. Որպես այա, որպես ծնող, ամեն ինչով, շատ հարգված։ Թենք կենսաբաններն են վիճում այդ հարցում, նաք նշում են 90-ից բարձր, նշում են նույնիսկ 85-ից բարձր, նաք խորթային հիմնականում մարդահամարներում 85-ից և բարձր, այնուհետև այդ թիվը 90-ից և բարձր, այդպես էր նշվում։ Ոչ, ծերիս լապարը, դու ես կանգ ապրալ մենք, ախր լավ ենք ապրակացալ ենք։